Հայաստանի Հանրապետության մարդասիրական մասնակիտական խումբի սակրավորները Հալեբի Ակադեմիայի Տել-Ասադ շրջանի մեջ իրենց աշխատանքը ավարտել են, ագանազերծված տարածքը խումբի պատասխանատու քնթաբեթ Արգադի Դոնոյանի կողմէ հանձնուեցաւ դեղական իշխանութիւններուն։ Նահնե դայման նաթաշակկար ալ-ազդիկա վալ-աշկա։ Շնորհակալություն ենք հայտնում մեր ռուս եւ հայ բարեկամներին ու եղբայրներին, որոնք մեծ ջանքեր են ներդնում նպաստելու շրջանի ապահովության եւ անվտանգության վերականգնմանը։ Ականազերծման այս աշխատանքն օգնում է նաեւ, որ մարդիկ իրենց տներն ու աշխատանքին վերադառնան եւ նահանգը կրկին բնականոն կյանք ունենա։ Ագանազերծման աշխատանքի որակի ապահովումը իրականացած է երագի ստուգման եւ վերջնական ստուգազնման մեթոդով։ Այսօրի պատիվ բոլորիս Ակադեմիա Ասադի շրջանակներում եւս 130,000 քառակուսի մետր տարածք ականազերծվել եւ հանձնվել է տեղական ինքնակառավարման մարմիններին։ 2019 թվականից առ այսօր մոտ 1,600,000-ից ավել քառակուսի մետր ականազերծված տարածքներ հանձնվել են նահանգային իշխանություններին։ Ագանազերծված տարածքը Հալեբի նահանգային խորհրդին հանձնվեցավ համապատասխան հավաստակրերու ստորագրությամբ։ Մասնակիտական եպծախնդիր աշխատանքի համար սակրավորներ կնահատակրեր ստացան։ Այս բարի դրամատրվածությունը ամբողջական համոզումով եւ հավատքով կգադարենք, որովհետեւ սուրյական հայրենիքը մեզի համար դարձավ դուն, հատկապես հայոց ցեղասպանության դարիներեն յետք։ Հետևաբար այսօր մենք կուզենք փոխադարձել այն ազնիվ գեցվածքը եւ վերապերմունքը Արաբ ժողովրդին։ Շուրջ 6 տարի է ի վեր Հալեբի մեջ գործող մարդասերական խումբը իր խղճամիտ արեստավարժ եւ ժողովրդին ծառայող աշխատանքներով շնորհիվ բադվապեր համբավ վաստեգեց։ Այսօր Սուրյու այս դժվարին պայմաններուն հայն է, որ փոխադարձաբար իր մարդասիրական գործը կգադարի ագանազերծելով այն վտանգված հողերը։ Հալեբի մեջ գործող հայրենի սակրավորները իրենց 6 տարման ագանազերծման աշխատանքներու ընթացքին հայտնաբերած են ավելի քան 1200 չբայտած զինամթերք։ Իմ ամենց փորձը ներդնելով այս աշխատանքների մեջ փորձել ենք բարելավել թե տղաների գործը, թե դաշտում իրականացվող ցանկացած երևույթ։ Ագանազերծված աշխատանքի պատասխանատու կողմերը հաստատեցին, որ Հալեբի համար մեծապես օգտակար այս գործը շարունակական բնույթ պիտի գրի, առավել ամրապնդելով Սուրյո եւ Հայաստանի բարեկամական հարաբերությունները։ Մարիա Կապրիելյան, Վերջ Բողոքյան, Լուրեր, Հալեբ։